Կառավարության հնգամյա նոր ծրագրում Հայաստան-Ադրբեջան խաղաղության ինստիտուցիոնալացման եւ սահմանազատման մասին խոսվում է հենց առաջին արտաքին քաղաքականություն եւ անվտանգություն բաժնում։ Արտաքին քաղաքականություն գլխում այս ուղղությունն առանձին ներկայացված է Ադրբեջանի հետ հաստատված խաղաղության ինստիտուցիոնալացում եւ սահմանազատման գործընթաց ձևակերպմամբ։ Խաղաղության ինստիտուցիոնալացման եւ ամրապնդման նպատակով կառավարությունը շարունակելու է աշխատանքը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագիրը ստորագրելու եւ վավերացնելու, Ադրբեջանի հետ պետական սահմանի սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները շարունակելու, Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքացիների հասարակությունների գործարար համայնքների միջև շփումները եւ երկկողմ առևտուրը ակտիվացնելու ուղղությամբ։ Եթե խոսում ենք սահմանազատման եւ սահմանագծման խնդիրներից, հնգամյա այդ ծրագրում կառավարության, ապա բնականաբար, եթե գործընթացը ավարտվում է այդ ժամկետում, Ադրբեջանը դուրս է գալիս այն տարածքներից, որ ինքը գրավել է 2021 թվականներին, 22 թվականներին եւ նաեւ 91-ից 93 թվականներին։ Բանն այն է, որ 2025 թվականի օգոստոսի 8-ի Վաշինգտոնի համատեղ հռչակագրով Հայաստանն ու Ադրբեջանը վերահաստատել են ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրին համապատասխան առաջնորդվելու հանձնառությունը, ընդգծելով միջազգային սահմանների անխախտելիությունը։ Այս համատեքստում քարտեզագետ Ռուբեն Գալչյանը հիշեցնում է լրագրողի հարցը. ինչ կլինի, եթե կողմերը չպահպանեն այս պայմանավորվածությունը։ Ալիև անձնապես ասած, մենք աշխարհի ամենակարևոր դիվանագիտական կենտրոնում ամենամեծ դիվանագետի հետ նստած երկկողմ ստորագրել ենք այդ պայմանագիրը, ով կհամարձակվի դա չկատարել, դա իր խոսքն է։ Հետևաբար Գալչյանը եւս համոզված է, որ սահմանազատման առաջնային քայլը պետք է լինի Ադրբեջանի Հայաստանի գրաված բարձունքներից դուրս գալն ու խորհրդային նախկին սահմաններին վերադառնալը, ինչը նրա կարծիքով Ալիևի համար հեշտ որոշում չէ։ Դրա համար քաշ է տալիս, աշխատում է սահմանադրության խնդիր մեջտեղ քաշել, արևմտյան Ադրբեջանի խնդիր մեջտեղ բերել եւ այլն, որպեսզի ժողովրդի ուշադրությունը ցրի այդ բանից։ Այդուհանդերձ պաշտոնապես հայտարարվում է, որ երկու երկրների սահմանազատման հանձնաժողովները շարունակում են համատեղ աշխատանքը։ Վերջին շրջանում նաև խոսվեց Թրիփի շրջանակում անհրաժեշտ հատվածների սահմանազատումը առաջնահերթ իրականացնելու հնարավորության մասին։ Թրիփի հատվածը անխուսափելի է, որ եթե կառուցվի այդ ենթակառուցվածքը, մենք սահմանազատումը անխուսափելի այդ հատվածներում պետք է անել։ Սամվել Մելիքսեթյանի խոսքով այդ հատվածում Հայաստանը որևէ խնդիր չունի։ Սահմանը թե աշխարհագրական, թե ռելիեֆային առումով հստակ է, անցնելով լեռնային բարձունքներով։ Մինչդեռ Ռուբեն Գալչյանը քարտեզի վրա առանձնացնում է սահմանազատման բարդ հատվածները, մասնավորապես Տավուշում եւ Գորիս-Կապան ճանապարհին, որտեղ տեղ-տեղ միջպետական ճանապարհն է սահմանագիծը, իսկ որոշ հատվածներում այն անցնում է երկու երկրների տարածքներով։ Եթե սահմանը մեջտեղում ճանապարհի մեջտեղը սպիտակ գիծը քաշած լինեն, կանգնեք այդ գծի վրա, մեկ ոտը ձախ կոնես, մեկը աջ տնես, մեկ ոտը Ադրբեջանում է, մեկը Հայաստանում։ Դա այսօր պրակտիկորեն կատարվելիք բան չէ։ Ուստի ճանապարհը պետք է գնալ այդ խնդիրները լուծելու։ Հետևաբար այս հարցում անհրաժեշտ է լինելու երկուստեք փոխզիջումային մոտեցում։ Հայաստանն ու Ադրբեջանը ունեն նաև անկլավների չկարգավորված հարցեր։ Եթե ընդունում ենք, որ տարածքային ամբողջականությունը վավերացված է, ընդունելի է երկկողմ, ուրեմն այս ամբողջ տարածքը, որը սահմանի մեջ է գծված, վավերացված է, սա դուրսն է մնում դրից։ Իսկ սրա մեջ կան 3 հատ անկլավներ, երկուսը Տավուշում, երրորդը Տիգրանաշենում։ Այս շաբաթ Նիկոլ Փաշինյանն անդրադառնալով անկլավների թեմային նշեց, որ խորհրդային քարտեզներում այդ տարածքների վերաբերյալ իրավական հիմքեր կան։ Նրա խոսքով Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է, իսկ անկլավների հարցը պետք է լուծվի սահմանազատման գործընթացում։ Հիմա այդ քարտեզների վրա Արցվաշենը Հայաստանի տարածքը, Քյարքին Հայաստանի տարածքը, Բարխուդարլուն Հայաստանի տարածք, Յուխարի Ասկիպարան Հայաստանի տարածք։ Սա փաստա, որի հետ մենք պետք է առնչվենք։ Ռուբեն Գալչյանը երկու երկրների համար այս հարցի տրամաբանական լուծում է համարում ներկայիս ստատուս քվոյի պահպանումը, Հայաստանի տարածքում գտնվող 3 ադրբեջանական անկլավները թողնել Հայաստանին, իսկ Արցվաշենը Ադրբեջանին։ Այդ ձևով նա պարտավոր չի լինի իր առևտրական կենտրոնը, որ այդ շրջանի կենտրոնն է, Արցվաշենը փակելու եւ նորը ստեղծելու, մենք էլ պարտավոր չենք լինի Քյարքին շրջանցելու համար նոր ճանապարհ կառուցենք։
Հակառակ դեպքում փորձագետ Սամվել Մելիքսեթյանի կարծիքով անկլավները միմյանց վերադարձնելու դեպքում նոր խնդիրներ կառաջանան։ Հայաստանի դեպքում 1, Ադրբեջանի դեպքում 3, քանի որ այդ մեկուսացված տարածքների բնակիչների համար անհրաժեշտ ենթակառուցվածքների եւ տարրական պայմանների ապահովումը գրեթե անհնար է լինելու։ Ցանկացած տարրական խնդիր, ասենք ինչ-որ գույրաղիքի վիրահատությունից մինչև պետական ծառայություններ, թոշակ եւ այլն, դա խնդրահարույցն է, որովհետեւ ոչ մի պետություն 200, 300, 400 բնակիչ ունեցող գյուղի համար ժամանակակից բուժ կենտրոն բոլոր ծառայություններով չի կառուցել։ Վարչապետի խոսքով Երևանի եւ Բաքվի միջև այս պահին պայմանավորվածություն չկա անկլավների փոխանակման կամ վերադարձի վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ փորձագետների կարծիքով սահմանազատման գործընթացը անմիջականորեն կապված է նաև խաղաղության վերջնական պայմանագրի, ինչպես նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կառուցողական երկխոսության հետ ավելի գործնական լուծումներ գտնելու նպատակով։ Սամվել Մելիքսեթյանի փոխանցմամբ, սակայն Ադրբեջանում սահմանազատման թեման այնքան ակտուալ չէ, որքան Հայաստանում, իսկ տեղեկատվական դաշտն այնտեղ հիմնականում վերահսկվում է իշխանությունների կողմից, եւ թեման հասարակական քննարկման առարկա է դառնում միայն այն դեպքում, եթե դա անհրաժեշտ է ղեկավարությանը։ Տիգրան Վակիմյան, Սեյրան Հակոբյան, Հորիզոն։